Ցեզ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահական խորհուրդ, Արևմտյան Հայաստանի մեջ գինը բادرերը Ադրբեջանի թրոշը, Սաբաքուի գոմե կդարված հերթական հանցագործությունը, Հայաստանի մարդու իրավունքներու պաշտպանը սահմանազատման խնդիրի վերաբերյալ։ Հայաստանի արտաքին գործոստ նախարարի պատասխանը մարդու իրավունքներու պաշտպանին, սա Ադրբեջանի հետ սահմանի սահմանազատում չէ։ Սուրիայի մեջ ապեկչական հարձակման հետևանքով 28 մարդ մահացած եկան նաև վիրավորներ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերության ուղերձը։ Հարգելի հայրենագիտներ, ես լավ գիտեմ մեր այսօրվա վիճակը մանավանդ երբ տեղեկություն ունիմ, թե ինչ տեղի ունենա Հայաստանի Հանրապետության սահմաններում։ Նախ եւ առաջ կուզեմ ցանկություններս ներկայացնել ընտանիքներուն, բայց որպես ասկի զինվոր, մենք կսպասենք ասկային եւ ռազմական հարկանքի դուր կիհիշադակ Արցախի սրբազան երկրի պատվոտաշտին մեջ ինգած զինվորներուն, որոնց գերեզմաններու մեկ մասը կգտնվի Երևանի Երափելուրի գերեզմանադանը։ Մենք տեսած ենք քաղաքական երթ, որը չի արդացոլեր այդ զինվորներու մարտական գործողությունները հայկական տարածքներու եւ հայ խաղաղապնակչության պաշտպանության համար։ Մենք Արևմտյան Հայաստանը գիհիշեցնենք, որ մեր զինված ուժերու պատվոց ազգակիրին համապատասխան անհրաժեշտ է հնարավորինս շուտ կազմակերպել արարողություն, որը արժանի է մեր զինվորներու մահվան թեմ պայքարին։ Այսօր գուզեմ, որ վստահալակ, մեր թիրքերը բարձ են ու կգրկնեմ այս բոլոր հանցագործությունները կունենան համարժեք պատասխանը, սիրելի հայրենագիտներ։ Թույլ տվեք ինձ, որ հայասկին մաղթեմ թիմադրություն, կամք, հաջողություն և գորով, հանուն մեր իրավունքներու և հայրենադիրության, բաղանչադիրության խնդիրի արդար լուծման, հիմք ընդունելով այն փաստը, որ մենք բնիկ ազգ ենք, մեր հայրենիքին և նաև այն, որ օգոստոսի 10-ին նշեցինք Սևրի մեջ ստորագրված միջազգային խաղաղության հռչակագիրի 100-ամյակը։ Թեկնեմբերի 22-ին իրավարար վճիրի հետ Ամերիկա Միացյալ Նահանգներու 28-րդ նախագահ Ուդրո Վիլսոնը ամրագրեց մեր անժամանցելի և անփեգանելի իրավունքը, որը 100-ամյակը նույնպես նշեցինք։ Թույլ տվեք շնորհավորեմ նաև հայրենիքի մեջ և հայրենիքեն թուրսաբրող մեր հայրենագիտներուն։ Գմախտեմ Արևմտյան Հայաստանի պաշտպանական ուժերուն, մերձավոր Արևելքի հայերուն, Արցախի հայերուն և այլ բնիկ ժողովուրդներուն ուժեղ դիմադրություն մինչև խաղաղություն։ Եվ ավելի հզոր Արևմտյան Հայաստանը ձեր կողքին գլա։ Մենք ամեն ինչ կնենք, որպես 2021 թվականը լավ վճռական և թերական փոփոխություններու դարի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության, արտերկրի հայկական կառույցներու, Արևմտյան Հայաստանի ասկային խորհրդի անդամներուն, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ղարավարության անդամներուն և ասկային ժողովի պատգամավորներուն կմաղթեմ միասնականության դարի, թող այդ թերական փոփոխությունը հիմք հանդիսանա խորքային և ներդաշնակ գործունեության իրականացնելու համար։ Ինչպես միշտ, մենք ուժեղ գլանք և նպատակասլաց, ասկային քերագաղ խնդիրը լուծելու դժվարին ճանապարհին։ Թող 2021 թվականը ըլլա արդար պահանջներու իրականացման դարի, ոչինչ ավարտված չէ, պայքարը կշարունակվի։ Արմեն Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Արևմտյան Հայաստանի մեծ ցերը և եղբայրությունը ադրբեջանական ժողովրդի նկատմամբ հիմնականը բարդատրված և արհեստական է, այն չի գիսեր բնակչության սկալի հատվածմը։ Անոր վարորինագա համացանցի մեջ հայտնված տեսանույթն է, որտեղ Թուրքիայի մեջ գինը փողոցը ադրբեջանի թրոշը կբադրե։ Հատկանշական է, որ ոստիկանությունը փորձեր է խոչընդոտել անոր գործողությունները, բայց անցորդներն ոմանք հանդես եկել են գնոջ պաշտպանությամբ։ Ադրբեջանամետ ուղղվածությանը, մասնավորապես արցախյան պատերազմին, գաչակցին հիմնականը գրոնական ծայրահեղականներն ու բանթուրքիստ արմատականները, որոնք Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի ու անոր արդարություն և զարգացում գուսակցության հիմնական ընդդրողներն են։ Նախագահ Արմեն Աբրահամյանը գցավի, որ Հայաստանի Հանրապետության ղարավարությունը և որոշ հայկական քաղաքական գուսակցություններ թեր չեն հասկացած, թե Արևմտյան Հայաստանը Թուրքիա չէ, ինչպես Շուշին, Հաթրութը, Ասկերանը, Քարվաջարը կամ Նախիջևանը Ադրբեջան չէ։ Նահանջը կշարունակվի ներառյալ զանգեզուրի մեջ։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը Սպուտնիկ Արմենիայի եթերին անդրադարձել է Հայաստանի սահմաններուն դեղի ունեցող գործընթացին, այն մեկնաբանելով սահմանամերձ համայնքներու բնակչության կենսական իրավունքներու համատեքստին։ Սահմաններու որոշման հարցերը պետք է դիտարկել Ադրբեջանի մեջ հայադյացության և պետական մագարտակով գազմագերպված թշնամանքի քարոզի համատեքստին։ Սպուտնիկ Արմենիայի հետ զրույցի ժամանակ նման տեսակետ հայտնեց Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը։ Ադրբեջանի հետ ընդդացող այս քննարկումները, ինչ որ հարցերը ուղղությամբ որոշումներ ու գայացումը, մենք բարդացիր պետք է դիտենք այն պատերազմական հանցագործություններու, մարդկության թեմոված այն հանցագործություններու, խոշտանքումներու, անմարդկային վերաբերմունքի համատեքստին, որ մեր ժողովրդի հանդեպ կատարած է Ադրբեջանի զինյալ ուժերը, ասաց Թաթոյանը։ Հայաստանի Հանրապետության սահմաններուն դեղի ունեցող գործընթացին, ըստ անոր ամենակարևորը սահմանային բնակավայրերու բնակիչներու կենսական իրավունքներու, կյանքի, ֆիզիկական անձեռնմխելիության, ֆիզիկական անվտանգության, սեփականության և այլ իրավունքներու վտանգի հարցն է։ Այս բոլոր հարցերուն ցավոք սրդի պետական մագարտակով բացատրած ուշադրություն ու վերաբերմունք չի ցուցաբերվիր, և մոտեցումները սխալ ընդդրված են, ասաց Թաթոյանը։
Արդակին Կորդոս նախարար Արման Թաթոյանի հարցին պատասխաներ է սահմանազատման աշխատանքներու մասին մանրամասներ ներկայացնելով։ Ներկայիս ընթացող միջոցառումներու իրականացումը չի առնչվի իր գարքավիճակային հարցերուն, չի կարող մեկնաբանվել, որպես սահմանակցման և սահմանազատման շուրջ վերջնական համաձայնություն կամ գոյություն ունեցած վարչական սահմաններու մեխանիկական հաստատում։ Նման մեկնաբանություն դրամատրած է Հայաստանի Հանրապետության Արդակին Կորձերու նախարարությունը ի պատասխան մարդու իրավունքներու պաշտպանի պաշտոնական հարցին։ Մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը Facebook-յան իր էջին հրապարակել է Արդակին Կորձոս նախարարության պատասխան ամփոփությամբ։ Արդակին Կորդոս նախարարը հայտնել որ pedagogan սահմաններ ու սահմանակցումը եւ սահմանազատումը հաջորդաբար իրականացվող երկու միջազգային գործընթացներ են, որոնք կբաղանչեն համատեղ անձնաժողովի արգայություն եւ անոր շրջանակներուն մասնակիտական քննարկումներու եւ փանակցություններու անցկացում։ Վերոնշյալ գործընթացներու առաջնային պայմանն է սահմանագից պետություններու միջև երկու բնականոն IT-ին թիվանակիտական հարաբերություններու արգայությունը։ Միջազգային պրակտիկայի այդ գործընթացները իրականացնելու նպատակով գծեվավորվի երկու միջկառավարական հանձնաժողով բաղկացած pedagogan շահագրգիռ մարմիններու ներկայացուցիչներն եւ փորձագետներն։ Նույն ամփոփությամբ հասանելի է մեր գայքեչեն։ Սուրիայի մեջ ահաբեկչական հարցակում տեղի ունեցել է ուղևորադար փոխադրամիջոցի թեմ, որը հետևանքով 28 խաղաղ բնակիչ մահացել է եւս 13-ը վիրավորվել են։ Հարցակումը տեղի ունեցել է Դերզոր Բալմիրա Մայրուղի վրա, Գապաժեփ բնակավայրի շրջանին, Գոփոխանցե Թերտոտ.am։ Սուրիայի մեջ զինված փախումներն ու ահաբեկչական գործողությունները կշարունակվին 2011 թվականին։ 2017 թվականի վերջը հայտարարվել էր Սուրիայի եւ Իրաքի մեջ իսլամական բեդություն ահաբեկչական խմբավորման նկատմամբ հաղթանակ տանելու մասին։ Արանցին շրջաններում մեջ կշարունակվի ահաբեկիչները ոչնչացման ուղված գործողությունները։ Հարգելի հայրենագիտներ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հերուստանգերությունը գշնորհավորեց ցեզ եկող դոներու Սուրբ Ծննդյան եւ Ամանորի Արիթով։ Մենք ճանապարհենք 2020 թվականը փորձություններով լի դարի, որ իր հետ բերավ ցավալի գորուստներ։ Այս տարի համայն հայությունը արիերեսվեցավ պատերազմի, որը մեր թեմ ցանցած հերձած էին Ադրբեջանը, Թուրքիան եւ անոնց ճաշնագից վարձկան ահապեգիչները։ Մենք բարձրացանք ճակատամարտին, սակայն անգասկած պատերազմը թերավարտված չէ եւ վերջնական հաղթանակը մերը պիտի լա։ Այժմ մեր գլխավոր նպատակը համայն հայության ներուժի համախմբումն է, իբարս Միացյալ Հայաստանի։ 2021 թվականը անցած կարևոր դարի պիտի լա կարևոր մեր հետագա քայլերը մշակելու եւ կատարած ցխալները վերաիմաստավորելու եւ հետեւություններ կատարելու համար։ Մենք կհավատանք, որ կարցանակրենք նոր ցերկերումներ։ Սիրելի հայրենագիտներ, գրգին կշնորհավորենք ցեզ Ամանորի եւ Սուրբ Ծննդյան դոներու արիթով։ Թող նոր դարին խաղաղություն եւ փառարություն բերե ցեր ընտանիքներուն ու մեր երկրին։ Փառք մեր նահատակներուն։ Մնացեք խաղաղությամբ։ Հաջորդին ցեզի կներկայացնենք մշոխր շարանը ստեղծագործությունը։ Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմեդյան Հայաստանի Պետական Հերուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։